կրկին վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ ուզում ենք բոլորին ողջունել։ Բարի առավոտ մաղթել։ Այո, բոլոր հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան մեզ։ Ասենք որ շատ հետաքրքիր հյուր ունենք այսօր, շատ սիրված երգիչ Աբել, որը որ շատ հետաքրքիր տեսահոլովակներ է նկարում այս վերջին շրջաններում, եւ ինչպես է տրամադրությունը, Աբել։ Բարի ձեզ։ Բարի ձեզ։ Մենք նոր միացանք տաղավար։ Ես այդտեղից խոսում եմ, ես բայց ձայնը ծեր միայն։ Ոչինչ թող քո ձայնը։ Ես նույնպես բարի լույս եմ ասում բոլոր նրանց, ովքեր որ հենց նոր միացան մեզ, Աբել ջան, դու ես։ Բարի լույս բոլորին։ Ահա։ Եվ Աբել, դու վերջերս մուտք գործեցիր շոու բիզնես, դու այդ տեսահոլովակեր Սեդայի հետ։ Միչ Սեդան, ես ցտում եմ միաթաշատ հետաքրքիր երկ կար, որը որ հենց սիրեց։ Երևի ավելի շատ ճանաչվեցիր, հենց կարծում եմ այդ դուետով։ Ավելի շատ սիրեց, հա։ Այս դուետը։ Եվ Ոտ մի լավ, եւ ինչպես ստեղծվեց տեսահոլովակը, ինչպես ստեղծվեց այն գաղափարը, որ մուտ գործ է շոու բիզնես առհասարակ։ Շոու բիզնեսը Լավ, ես մի հատ օգնեմ քեզ։ Հա։ Լավ, սկսենք նրանից, որ Խաչի Գեոանը քո պրոդյուսերն է։ Դե, չթողեցիր ասեմ։ Մենք շատ սիրված ուզում ենք առաջ ընկնի, ասել, որ Խաչիկ ջան, մենք քեզ շատ սիրում ենք, շատ։ Ես նույնպես աշխատել եմ նրա հետ եւ հիմա խոսք տալիս եմ քեզ։ Շատ պատահական ծանոթացա Խաչիկի հետ եւ այդպես սկսեց մեր համագործակցությունը, քանի որ նա ուզում էր աշխատել մի երգչի հետ։ Եվ այդպես ընտրեցինք երգը, նկարանցինք տեսահոլովակը, իսկ դուետի գաղափարը չկար ընդհանրապես, շատ պատահական է եղել։ Անգամ փակագծեր կան, չեմ ուզում բացեմ։ Այդպես Հայկը Գևորքյան երգի հեղինակը նվիրեց այդ երգը։ Սկզբում պետք է երկեր Սեդան մենակ, հետո այնպես ստացվեց, որ ես էլ երկեցի, եւ ինչ որ շատ հետաքրքիր գործ ստացվեց, հետո պահանջարկը եղավ այնպես, որ նկարանեցինք երկրորդը, այսինքն ռեմիքս արեցինք, միքս արեցինք, չգիտեմ ոնց են ասում։ Այդ իսկ պատճառով, քանի որ արձագանքները շատ են, ավելի շատ սիրվեց այս երգը, այդ պատճառով Իսկ ո՞նց ծանոթացաք Սեդայի հետ, մինչ այդ ծանոթեք, թե ուղղակի գաղափարը եղավ։ Սեդան իմ պրոդյուսեր Խաչիկի քույրիկն է։ Խաչիկը գործերով գնացել է Ռաստով, Ռաստովում է ապրում, էլի Սեդան։ Գնացել է Ռաստով, այնտեղ երկար տարիներ, 15 տարի չէին տեսել, էլի իրար փոքր ժամանակ, հետո Սեդան ասաց, որ ուզում եմ գամ, որպես եկավ, հետո ասաց, ուզում եմ մի հատ երգ երգեմ, լավ երգ ունենամ, որպեսզի հետը ստանեմ այնտեղ, եւ հենց այս երգը եղավ, որ շատ պատահական էլի, ես ընդհանրապես կապ չունեի, չպիտի երգեի, բայց շատ ուրախ եմ, որ երգել եմ իր հետ։ Փաստորեն շատ երգիչներ ունենք Ռաստովից, հա, Արամեն, Սեդան, շատ տարբեր տաղանդներ ունենք այնտեղ։ Հա։ Իսկ ինչ էր Խաչիկի հետ համագործակցելը, երգում էիր, թե… Հա, երգում էի, բայց այսինքն բեմում չէի էլի, բայց Խաչիկի ծանոթությունից հետո ամեն ինչ սկսվեց այսպես… Լիլուն հարցեր ուզում տալ, ներողություն… Ես արդեն էլ չեմ ուզում հարցնել, ես նեղացել եմ արդեն, հա, ես հետ հիվանդության մասին չեն թողում ասել… Սիրելի հեռուստադիտողներ, լավ Աբել, նոր դուետ պատրաստվում ես… Կոնկրետ չէ, չկա այնպես շուր, որ ասեմ ինչ-որ մեկի հետ, բայց հնարավոր է։ Լավ, կարծում եմ այս պահին մեր եթերում պրեմիերա կլինի, նոր տեսահոլովակով ես եկել մեզ հյուր, կարծում եմ դիտենք տեսահոլովակը եւ ավելի պարզ կլինի, թե ինչի մասն է խոսքը։ Դիտենք։ Տեսանք Երևան Ռաստով տրանզիտներ։ Կարծես թե, այո, շատ հետաքրքիր սցենար էր մտածել Խաչիկը։ Փաստորեն նրանք Ռաստովում էին, դուք էստեղ եք նկարում քաղաքները։ Հա, իրանք, այսինքն
կինոյի աղջիկը, ասենք։ Գալիս են ձեզ մոտ։ Չէ, կինոյի աղջիկը իր համար, իր սիրած տղայի համար նկարում է իր քաղաքը, որպեսզի ուղարկի իր սիրած տղային։ Սիրած տղան դու ես։ Չէ, չէ, սիրած տղան երկի հեղինակ Հայկն է, որին նկարել ենք տեսահոլովակի մեջ, Հայկն էլ նկարում է քաղաքը, որպեսզի այդ կադրերը ուղարկի իրային։ Ահա։ Եվ այդպես իրենք ծանոթանում են մեզ հետ, Իրան Սեդայի հետ, Հայկն էլ ինձ հետ, և իրար հետ են նկարում։ Չորձողցություն եք ընկերություն անում։ Հա, ընկերություն ենք անում, վերջում Իրան գալիս է Հայաստան։ Լավ, ապել, որ սենց սիրահարված երգեր ես երգում, ասենք սիրո հետ կապված այդպիսի անկեղծան, էմոցիաներ ես փոխանցում մեր հանդիսատեսին, ասենք դու սիրահարված ես առհասարակ, որ կարողանում ես փոխանցել այդ էներգետիկան մեր հանդիսատեսին։ Իհարկե։ Այո։ Ուրեմն դրանից է, որ կարողանում ես իրոք հասկացնել հա քո էմոցիաները եւ փոխանցել հանդիսատեսին։ Երևի, եթե հասկացվում է դրանից։ Հասկացել եմ։ Իսկ ինչքան ժամանակ է սիրահարված։ Երևի 3 տարի։ 3 տարի սիրահարված նույն մարդուն։ Ես պատրաստվում ամուսնանալու։ Մեզ ծոցանքի կան։ Արդեն անցում կատարեցինք ու անձնակազմ ներսուցեցինք։ Դե քանի որ եկաք հասակ այդ կետին, ասեմ որ ես ամուսնացած եմ եւ սիրահարված եմ կնոջը։ Դա մատանին։ Մատանի չկա։ Չկա։ Առանց մատանի մեծ ինչու։ Դու ինչ ես մատանից, հասա բաղմանից մատանիներով։ Չէ, ուղղակի չեմ սիրում, նեում եմ։ Ինձ շատ սիրելի Աբելը ամուսնացած է պարզվեց այս պահին։ Հաստորեն։ Իսկ Աբելը լսել է սովորաբար ասում են, որ մատանիները շատ վնասակար առողջության մատանի կրելը, ասում են ինչ որ կետեր կան մատների արանքում, որ մատանի սեղմելով այդ կետերին ինչ որ հիվանդություն է առաջացնում։ Ես լսել եմ։ Այդ սկզբունքիցս ելնելով։ Չէ, ես լսել եմ, որ երեկոյան քնելուց չի կարելի դնել մատին։ Անկամ ժամացույց կապել չի կարելի դիշ։ Երևի արյան շրջանառության։ Հա, ինչ որ դրա հետ կապված, ինչ որ հա, այտենց հատուկ մատեր կամ չու կետեր կան։ Ավե։ Այս չէ, ուղղակի նեղում է, դրա համար չեմ դնում։ Դու բալիկ եք ունենաս։ Բալիկներ ես ասել։ Բալիկներ։ Ինչքան բան բարձեցիք մեր եթերում սկսել։ Բալիկներ, պապա ես հաստատել։ Ոչ ինչ չգիտեին պապա ես ասել։ Պապա եմ։ Պապա է։ Իսկ ինչ իմ զավակներ աղջիկ տվա։ Տղա 2 տղա ունեմ։ Քանի տարեկան։ Շնորհավորում եք։ Մեկը 2 տարեկան, 4 ամսական։ Դե հիմա ինչ կարող ես։ Չելովոսը։ Չէ։ Ո՞նց ես հասցրել։ Լավ, ես կնա։ Նորմալ է, սենց։ 22։ Նա։ Ինչ գիտես։ Ասենք, հա։ Դե հիմա, ասենք հա։ Մեզ ուրիշ տարիք են նշում Նիրոպը։ 18, ասում եմ։ 16։ 16։ 16։ Մեծ տարիք է, համամտած ահագին մեծ է սերը։ Կամ լավ է սպակում։ Շատ ուրախ եմ, որ այսօր դու արդեն հայր ես։ Իսկ օրինակ ինչ պլաններ ունես ապագայում, ասենք որ պիտի անպայման մենք դիտենք կամ նոր տեսահոլովակներ կամ նոր պլաններ ինչ որ։ Ճիշտն ասած մի քիչ երկ մտում եմ, չգիտեմ, էլի ինչ որ դանդաղ թաղցոտ թե ուրախ թաղցոտ։ Չէ, լավ։ Չգիտեմ, էլի, բայց տեսնեք, քանի որ տարի վերջ է, հնարավոր է որ ինչ որ աշխուժ բան լինի։ Չգիտեմ, բայց անպայման նոր բան լինելու է շատ շուտով։ Իսկ օրինակ դուք ես պատկերացնում ես ավելի աշխուժ ոչ մեջ, ասենք այսպես շրջադարձանես, այո։ Դեպի աշխուժ մտածում ոնց ես ասեմ պատկերացնում քեզ։ Դե երկելու հետ կապված պատկերացնում եմ, կարծում եմ խնդիր չլինի։ Իսկ բեմական պահվածքի հետ էլի երևի։ Նախորդ երգը Փաստորեն հենց նոր որ դիտեցինք այդ տեսահոլովակը, կարելի է ասել, որ պարային էր, ռիթմիկ էր եւ այո, եւ հաճախ է սովորաբար այցելում դիսկո ակումբներ, ժամանցային վայրեր։ Ճիշտ ասած չեմ սիրում իրոք ընդհանրապես այդ աղմուկը, բայց լինում են դեպքեր, անգամ գործի բերմամբ լինում եմ ակումբներում, ասենք ինչ-որ կարաոկե ակումբներում։ Իսկ միացնում են այնտեղաս երաժշտություն։ Դե սա նոր է, ամենը երևի մի շաբաթ է, որ պատրաստ է, բայց կարծում եմ կմիացնեն էլի, հեզել ուրախել եմ, որ միացնեն։ Պաստորեն պարել չես սիրում։ Դե այսպիսի ոչ էլի մեջ սենց չեմ պարի էլի, ասեք ավելի շատ պարում եմ մեր
ազգային բարերից, ասենք քոչարի հայկական ուրախ բարից էլի։ Իսկ ինչ միտք ցակեց, ասենք որ տեսալովակը ավելի աշխուժ ոճի մեջ նկարահանեցիք, ուղղակի որոշեցիք ինչ-որ փոփոխություն անել, այ այդ երգի մեջ թե կոնկրետ։ Չէ, ուղղակի որ ասացի այս երգը սիրվեց, անդադար ասում էին կողքից որ կարելի էլի ինչ-որ նոր տարբերակ անել, դե բնականաբար մի քիչ ավելի ռիթմիկ պետք է սարքենք տեսալովակը, կարծում եմ ստացվել է, չգիտեմ էլի։ Ստացվել է, ստացվել է։ Ռեժիսորը ասում է, որ ես տխուր եմ, ես չեմ տխել։ Պարզապես կոնֆետիկ չէ։ Չկա սեղանի։ Ես ինքս ճանաչելով Խաչի Գեղոյանին գիտեմ, որ շատ կենսուրախ անձնավորություն է, հետաքրքիր է շատ նրա հետ աշխատել է, բայց փաստորեն, քանի որ դուք աշխատում եք իրար հետ, դու լինելով այդքան ցենց լուրջ տղա, ո՞նց է կարողանում իրար հետ լեզու գտնել։ Նորմալ։ Այսինքն լրացնում եք մեկը մյուսը։ Հա, իհարկե, ինքը որ ասենք, ասենց շատ իր էներգիան վատնում է, հետո որ ասենց նայում է ինձ, հանգստանում է, էլի։ Ասենք ես էլ որ օրա լինում, ասենց թարապես ասենց հանգիստ նստում եմ, մի քիչ նայում եմ իրան, փոխվում եմ, մի անգամից դառնացած, հա, շատ ճիշտ ասում եմ։ Ճիշտ ընկերություն այդպեսին դիտին, ինձ թվում է պիտի Խաչիկը այդքան կես ուրախ, Խաչիկը 5 րոպե նստում ես, անկախ քեզան չգիտես ինչ անես, ուզում ես SMS գրել։ Չէ, Խաչիկը 10 վայրկյանում կարողանում է 30 հատ SMS ուղարկել։ Ես այդի անպայման պետք ասեմ, որ շատ հետաքրքիր մարդ է, աշխուժ մի անգամից, ասես չես կարողանում իր այդ պարզապես հանգիստ նստել։ Հիմա այս աշխուժությունից մենք անցնենք տեսահոլովակ դիտենք, և կվերադառնանք մեր աշխույժ սրույցին։